Ազգային ժողովի մեծարգու նախագահ, նախագահի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ. 2020 թվականի 44-օրյա պատերազմի հարվածը առաջին հերթին իր վրա ընդունեց մեր բանակը։ Գլուխ խոնարելով մեր բոլոր զոհերի, մեր բոլոր հերոսների առաջ պիտի արձանագրեմ, որ 44-օրյա պատերազմի հանգամանքները պարզաբանելը հանրային հստակ և աներկբար պահանջ է։ Արդեն իսկ պայմանավորվել ենք, այսինքն խոսել ենք դրա մասին, որ պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու համար ազգային ժողովում կստեղծվի քննիչ հանձնաժողով։ Այս առումով պիտի ընդգծեմ, ինչպես արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչների, այնպես էլ պատերազմի զոհերի և գտնվելու վայրը անհայտ անձանց հարազատների ներկայացուցիչներին հանձնաժողովնի աշխատանքներում ներգրավելու կարևորությունը։ Նաև ուզում եմ ընդգծել, որ 44-օրյա պատերազմների հանգամանքներ ասելով պետք չի նկատի ունենալ միայն ռազմական ասպեկտը։ Հարցը ունի բազմաթիվ շերտեր, արտաքին քաղաքականից մինչև սոցիալ հոգեբանական։ Այնուամենայնիվ պիտի ընդգծեմ, որ նոյեմբերի 9-ից հետո մեր կարևորագույն անելիքներից մեկը կա և մնում է մեր բանակի զինված ուժերի բարեփոխումները ու արդիականությունը։ Պիտի նաև ընդգծեմ, որ բանակի բարեփոխումների մեր օրակարգը որոշ ուժեր փորձում են ներկայացնել որպես վկայություն, ագրեսիվ քաղաքականություն որդեգրելու, պատերազմ սկսելու մեր մտադրության կամ որոշման։ Սա որևէ կապ չունի իրականության հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու, սեփական ինքնիշխանությունը պաշտպանելու լեգիտիմ և սահմանադրական նպատակով։ Զինված ուժերի բնագավառում կառավարության նպատակն է իրականացնել շարունակական բարեփոխումներ, որոնք կապահովեն զինված ուժերի կողմից սահմանադրական առաքելության կատարումը։ Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու, պատերազմ սկսելու որևէ մտադրություն չունի։ Ռազմավարական առումով Հայաստանի Հանրապետությունը աստիճանաբար անցում կկատարի պրոֆեսիոնալ բանակի։ Էականորեն կփոխվի ժամկետային և զորահավաքային զինծառայության կառուցվածքը։ Կարևոր ենք համարում նաև մեր բանակի տեխնոլոգիական արդիականացումը, ավտոմատացված կառավարման համակարգի ներդրումը, զինվորական ծառայության, գրավչության բարձացումը, աշխատավարձային և սոցիալական երաշխիքների նոր քաղաքականության միջոցով, ռազմական կրթության որակի էական բարձացումը, ինչպես նաև կանանց առավել մասշտաբային ներգրավումը զինված ուժերի մարտական ստորաբաժանումներում։ Պիտի ընդգծեմ, որ կանանց ներգրավվածության մասին թեզը չունի որևէ գաղափարախոսական կամ հակագաղափարախոսական հենք, այլ պայմանավորված է բացառապես պրագմատիկ հաշվարկով։ Կանայք Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնությունն են, և նրանց ռեսուրսի թե ներգրավվածությունը որևէ ոլորտում պաշտպանությունից մինչև տնտեսություն նշանակում է մեր երկրի զարգացման պոտենցիալի աղճատու։ Ասածը չի նշանակում, թե կանայք բանակում պետք է նույնքան ներգրավված լինեն, ինչքան տղամարդիկ։ Խոսքը պոտենցիալի հնարավորինս լիարժեք օգտագործման մասին է, և այս պոտենցիալը դեռ պետք է բացահայտվի։ Բանակի բարեփոխումների և արդիականացման գործընթացում մենք իհարկե կարևորում ենք մեր ռազմավարական դաշնակցի, Ռուսաստանի դաշնության հետ համագործակցությունը, և կարող եմ արձանագրել, որ այս առումով Ռուսաստանի դաշնության հետ արդեն իսկ ունենք կոնկրետ պայմանավորվածություններ։ Հարգելի ներկաներ, շատ կարևոր եմ համարում,
Եվս մեկ անգամ ճշգրտել թե ինչ նկատի ունենք պայմանագրային ինչ նկատի ունենք պրոֆեսիոնալ բանակ եւ ինչով է այն տարբերվում պայմանագրային միջև այս մեզ հայտնի զինծառայությունից հայտնի է որ ըստ էության հաշվի առնելով Հայաստանի սոցիալ-տնտեսական կյանքի որոշ նրբություններ ըստ էության մենք պայմանագրային հիմունքով զինվորական ծառայության ենք ներգրավում այլ գործով եւ մասնագիտություններով զբաղվող մարդկանց որոնք ծառայում են որոշակի ժամկետ ամսվա մեջ որոշակի հատված իսկ մյուս հատվածում զբաղվում են իրենց գործերով իրենց զբաղմունքով եւ պրոֆեսիոնալ բանակ ասելով մենք նկատի ունենք հետեւյալը որ զինվորը սպայ պարագայում այդ հարցը առավել քննարկված եւ հասկանալի է որ զինվորը զինվոր է օրվա մեջ 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա մեջ 30 31 կամ 28 կամ 29 օր տարվա մեջ 12 ամիս եւ զինվորի գործը ըստ էության ռազմավարական հերանակարում մենք չենք տեսնում սահմանի պահպանությունը սահմանի պահպանությունը պետք է վերապահվի սահմանապահ զորքերին սահմանապահ ուժերին իհարկե այն ռազմավարության եւ տարածաշրջանային այն քաղաքականության տրամաբանության մեջ որի մասին քիչ առաջ ես խոսեցի իսկ զինվորը պիտի գտնվի մշտական տեղակայման վայրում իր աշխատանքային ժամին եւ զբաղված լինի իր մարտական պատրաստա կանության շահունակական բարձացմամբ եւ այդ գործընթացը պիտի ունենա շահունակական բնույթ։ Զինված ուժերի տվյալ դեպքում բանակի կիրառման մասին որոշումները Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված է, թե ինչպես եւ ինչ դեպքերում են տեղի ունենալու։ Մենք նպատակադրվել ենք նաեւ էականորեն փոխել ժամկետային զինծառայության կառուցվածքը եւ ժամանակը, ժամկետները եւ ընդհակառակը որոշել ենք որ ավելի մեծ ուշադրություն պիտի դարձնենք պահեստազորի պատրաստման, պատրաստականության բարձրացման աշխատանքների եւ նաեւ այս համատեքստում է եւ ընդ որում կառավարության ծրագրի իրագործումը այս եւ մի քանի այլ մասերով արդեն իսկ մեկնարկել է եւ դուք գիտեք որ վաղվանից Երամսյա վարժական հավաքներ են տեղի ունենալու եւ այդ վարժական հավաքներով ըստ էության մեկնարկում է այն գործընթացը բանակի վերափոխման ակտիվ պահեստազոր ունենալու, որի մասին մենք մի քանի անգամ խոսելու առիթ ունեցել ենք։ Ես պիտի ասեմ, որ մեզ համար կարևոր է, որ